Բարև բժիշկ, 45 տարեկան եմ, 5 տարի է տառապում եմ շագանակագեղձի բորբոքումով, քրոնիկական պրոստատիտով։ Դա ունի վերջնական լուծում կամ ոչ։ Քրոնիկական պրոստատիտ, ես իրականում չեմ սիրում քրոնիկական բառը օգտագործել, քանի որ քրոնիկական բառը շատ հաճախ պացիենտների կամ մարդկանց մոտ հուշում է անբուժելիություն։ Ես այդպես չեմ մտածում, ես ընդամենը օգտագործում եմ պրոստատիտ բառը։ Այո, պրոստատիտը բուժվող հիվանդություն է, պրոստատիտը պետք է ճիշտ ախտորոշել եւ բուժման համար համահավասար պատասխանատվություն ունեն եւ բժիշկը եւ պացիենտը։ Բժշկի պատասխանատվությունը կայանում է նրանում, որ պետք է ճիշտ ախտորոշի, ճիշտ բուժում նշանակի, եւ պացիենտի պատասխանատվությունը կայանում է նրանում, որ պետք է կարեւորություն դարձնի ապրելակերպին, քաշին, վնասակար սովորություններին եւ սեռական կյանքին բոլոր իմաստներով։ Այդ դեպքում իհարկե շագանակագեղձը ունի բուժում, բորբոքումը ունի բուժում եւ տվյալ դեպքում կարծում եմ կարելի է նույնիսկ քրոնիկական պրոստատիտ անվանումը մոռանալ։